Դուք կարող եք տեսնել իհարկե Երևանի քաղաքային իշխանությունները արգելեցին, բայց Գյումրիում ամենուրեք փակցված են մեր պաստառները այն պահանջով, որի մասին ես նոր ասացի, այսինքն 50% ավելացում եւ դրանից հետո ինդեքսավորում։ Այդ պաստառները մինչեւ հիմա էլ կան եւ դա ցույց է տալի, որ խնդիրը նրանում չի, թե սա ում հաղթանակն է, սա մեր քաղաքացիների հաղթանակն է եւ սա այս վարչախմբի պարտությունն է, որովհետեւ նա մինչեւ վերջի շունչը փորձում էր դիմադրել նրան, ինչը բացարձակ բնական է, բարոյական է, օրինական է եւ ըստ էության արտացոլում է մեր հանրության շատ բնական պահանջը։ Ուստի սա մեր քաղաքացիների հաղթանակն է։ Իսկ ինչ փոխվեց։ Քանի որ Նիկոլ Փաշինյանը ասում էր, հա, որ արդեն իսկ այս հետ վճարային այդ համակարգը քեշբեք այսպես բարձրացում է եւ ամեն կերպ արտարացում է, որ չի կարող այսպես բարձրանալ։ Ինչ փոխվեց։ Տեսեք, այս իշխանությունը հաճախ ապրում է իր պատրանքների դաշտում եւ փորձում է իր գլխում ծնված ըստ էության աղճատված սխեմաները պարտադրել հասարակությանը։ Փորձեց դա էլ պարտադրել, որ օրինակ ենթադրենք հետվճարները դա կենսաթոշակների բարձրացում է։ Այն դեպքում, երբ որ կենսաթոշակառուների ծախսերի զգալի մասը ոչ մի հետվճար չի ենթադրում։ Ուստի եթե դա նույնիսկ բարձրացում է, ապա չնչին 1000 դրամ կամ 2000 դրամ։ Մարդիկ համոզվեցին դրանով եւ այսպես ասած այդ սուտը, այդ կեղծ սխեման, որով փորձում են մարդկանց կերակրել, պարզապես իրան սպառեց եւ այս իշխանությունը ընտրություններից տարածորեն 3 ամիս առաջ հասկացավ, որ կենսաթոշակառուների հսկայական բազմությունը գալու է եւ իրենց դեմ է քվեարկելու։ Այն ինչ իրենց համար սարսափ է, որտեղ իրանք համարում էին, որ կենսաթոշակառուները միևնույն է կգան տարբեր նկատառումների ձեռնելով կքվեարկեն այս վարչախմբի օգտին։ Չենք քվեարկի, հիմա էլ նույնիսկ այս ամեն ինչ հետո չենք քվեարկի, որովհետեւ մարդիկ տեսնում են, այս կեղծիքը, այս խաբեությունը տեսնում են, որ իրանք փորձում են ընդամենը ընտրակաշարք առաջարկել։ Չեն վերցնելու ընտրակաշարքը, վերցնելու են ինչ որ իրանք օրինական հասանելիքն է եւ դեմ են քվեարկել։ Չէ, բացարձակ, ես կարծում եմ, որ տեսեք, մենք ընդհանրապես մեզ կողոպտված ենք զգում, որ մեր ծնողները, որոնք 40 եւ ավել տարիներ աշխատել են մեր երկրի բարեկեցության համար, այդ բարեկեցությունից այսօր մասնաբաժին չունեն։ Այդ դրանով ես կողոպտված եմ զգում, որովհետեւ ես ու իմ նման շատ միջին տարիքի մարդիկ ստիպված ենք մեր ծնողների նյութական բոլոր կարիքները ինքնուրույն հոգալ։ Այդ դրանով ես ինձ կողոպտված եմ զգում։ Ես ինձ բավարարված կզգամ այն ժամանակ, երբ որ մեր բոլորի ծնողները կապրեն եւ երբ որ մենք էլ դառնանք այդ տարիքի, բնականաբար ապրեն բարեկեցիկ կյանքով, որպեսզի իրանց բարեկեցությունը ապահովված լինի իրանց վաստակով եւ իրանց պետության հոգացությամբ։ Այդ ժամանակ ես իրանց բավարարված կզգամ։